Քվեարկության է դրվում 2018 թվականի սեպտեմբերից սկսած տարբեր սուբյեկտների կողմից Երևան համայնքին տրանսպորտային միջոցների եւ այլ գույքի փոխանցման ծառայությունների մատուցման պայմանագրերի, ինչպես նաեւ Երևան համայնքի կողմից դրանց հետ կապված այլ անշարժ կամ շարժական գույքի փոխանցման, այդ թվում գույքային, ինչպես նաեւ ոչ գույքային իրավունքների շինարարության թույլտվությունների, արտոնությունների տրամադրման իրավաչափությունն ու կոռուպցիոն ռիսկերն ուսումնասիրելու նպատակով ստեղծված Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին, Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, ես դիմում եմ քրկին քաղաքական մեծամասնությանը եւ հույս ունեմ, որ երեկվա որոշումը վերաիմաստավորել եք այս գիշերվա ընթացքում եւ չեք տապալի հանձնաժողովի ստեղծումը, որովհետեւ իրապես հանձնաժողովի ստեղծման տապալումը վատ նախադեպ է ստեղծելու խորհրդարանական Հայաստան ունենալու մեր բռնած ճանապարհին, եւ ես երեկ նաեւ տեղեկացել եմ, որ այն նաեւ լուրջ քաղաքական ետընթաց կարող է արձանագրել մեր ժողովրդավարության իմաստով։ Հետեւաբար ակնկալում եմ, որ չեք տապալի քննիչ հանձնաժողովի ստեղծումը։ Շնորհակալ եմ։ Վարման կարգի վերաբերյալ Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես միանում եմ իմ գործընկերոջ հայտնած տեսակետին եւ իսկապես թույլ տվեք, որ ստեղծվի հանձնաժողովը, վերջո դուք վատ վիճակի մեջ եք դնում նաեւ ձեր քաղաքապետին, ով վստահ եմ լավ իրավախորհրդատուներ ունի եւ ինձ ուղղորդել էր Կամազ գեյթի հետ կապված բոլոր հարցերը ուղղել Ազգային ժողովում ստեղծված իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողով։ Կոչ եմ անում քվեարկել կողմ եւ ի վերջո դուք ունենալու եք այդ հանձնաժողովում մեծ ամասնություն, կարող եք ձեր տեսակետը հնչեցնել եւ փարատել քաղաքական ուժերի հանրության մեջ եղած բոլոր այն օբյեկտիվ ողջախոհ կասկածները, որ կան Կամազգեյթ էպոպեայի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Հարգելի գործընկերներ, վատ նախադեպը այն է, երբ իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովը, որը այո, իրավունքի ուժով կարող է ստեղծվել, իրականացնի գործառույթներ, որն իր լիազորությունների մեջ չի մտնում եւ պարունակում է հակասահմանադրական տարրեր։ Այսա վատ նախադեպ է։ Մենք ունենք իրավական կազուսային իրավիճակ, երբ մի կողմից իրավունքի ուժով կարող է ստեղծվել քննիչ հանձնաժողով, մյուս կողմից այն լիազորությունները, որոնք տրված են թիմին, հնարավորություն չի ընձեռում դա Ազգային ժողովին անել, որևէ կերպ մենք նման իրավունք չունենք, եւ դա կարող է անել բացառապես Երևան քաղաքի ավականին։ Ուստի մեր առաջարկն է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը այդ քննությունը անցկացնի, եւ մենք ողջունում ենք իհարկե, որ այդ քննությունն անցկացվի հենց ավականո միջոցով, որն էլ լիազորված է անել դա։ Ի դեպ, ուզում եմ տեղեկացնել, որ 3-3-օյան Երևանի Իմքայել խմբակցության ավականին հայտարարություն է տարածել, որտեղ նշել է այն դրույթները, որով մեր հավանական գործողությունները նման անելու համար իրավասություն, այսինքն սահմանել է, որ ինչով իրավասություն չունենք, եւ ի դեպ առաջարկել է պատրաստակամություն է հայտնել, նպաստել եւ անել ամեն ինչ, որպեսզի ցանկացած հարցի վերաբերյալ, այդ թվում այս հարցի վերաբերյալ, ստեղծվի քննիչ հանձնաժողով։ Ուստի մեր առաջարկն է, խնդրեմ աշխատեք ձեր ավականու հետ, որը լիազորված է անել հենց այդ գործառույթները։ Իսկ Իմքայելը խմբակցությունը չի մասնակցելու այս քվեարկությանը։ Շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ երկու բառը ես ասեմ։ Ես ուզում եմ, որ արձանագրենք, որ քաղաքական մեծամասնությունը որևէ մտադրություն չունի, որևէ գործողություն իրականացնել, որը կարող է թողել տպավորություն այս կամ այն հանրության հետաքրքրող հարցի շուրջ հետազոտությունները, ուսումնասիրությունները կոծկելու, որ ճիշտ հակառակը կա քաղաքական կամ խոսելու, ուսումնասիրելու, հետազոտելու բոլոր այսպիսի երևույթները, գործարքները, գործունեության տեսակները բոլոր մարմինների, բայց դա պետք է արվի ինստիտուցիոնալ ձևով, եւ քաղաքական մեծամասնության համոզմունքն է, որ մենք չենք կարող գնալ մի քայլի, որը կասկածելի է սահմանադրականության առումով։ Սա է շարժառիթը քաղաքական մեծամասնության։ Վարման կարգի վերաբերյալ Արման Աբովյան։ Բարև ձեզ, ճիշտն ասած մի քիչ sense տարակուսանքի մեջ եմ, փաստորեն ստացվում է, որ քաղաքապետը չի դիրապետում այդ իրավական նորմեկին, որովհետև երեկվան ներկայացված նամակում հստակ նշված էր, որ այդ բոլոր հարցերը ստեղծվող ակնկալվող ավելի ճիշտ ստեղծված կներեք հանձնաժողովի շրջանակներում հնարավոր է
բարձրացնել եւ լուծել։ Ես ոչ մի ձեւ չեմ ակնարկում, բայց դրա հետ մեկտեղ շատ պարադոքսալ իրավիճակ է եւ հանձինս իմ համար եւ մեր խմբակցության համար անհասկանալի են այն հակա դրույթները, որոնք ներկայացվում են։ Յուրաքանչյուր դեպքում մենք հավիարկելու ենք կողմ։ Քվեարկություն։ Կողմ 39 դեմ 2 ձեռնպա 0 որոշումը չի ընդունվել։